Նախորդ տարի սեպտեմբերի 4-ին մեկնարկած «Մոխրոտի երազները» եթերում է գրեթե 8 ամիս։ Սերիալի սցենարի հեղինակն է Դիանա Գրիգորյանը։ Նրա նախագծերը իրենց վարկանիշներով առաջատարներից են։ Այս նախագծի առաջին սերիան էլ YouTube-ում ունեցավ գրեթե 1 միլիոն դիտում։ Իդեպ «Մոխրոտի երազներում» խաղում են մարդիկ, ովքեր կերպար կերտելուց բացի ունեն նաև այլ կարևոր ներդրում այս սերիալում։ Օրինակ, մենք նաև տեսանյութ ունեինք այս մասին, որ Լևոնի կերպարը մարմնավորող Նարեկ Մանուչարյանը աշխատում է սցենարի վրա։ Բացի այդ, Ազատ Ադամյանի վարորդ Սեթոյի կերպարը մարմնավորող դերասան Սարգիս Տաշչյանը նաև ռեժիսորի օգնականն է։ Այս ամենը տարօրինակ չէ, քանի որ ժամանակին Դիանա Գրիգորյանը ևս խաղում էր իր սերիալներից մեկում։ Իսկ օրեր առաջ իմացանք, որ հունիսի 13-ին Armenia TV-ով կարող եք դիտել «Մոխրոտի երազների» վերջին սերիան։ Սակայն արդեն այսօր տարածվեց տեղեկություն, որը կասկածների առիթ տվեց։ Դիանա Գրիգորյանի էջում հրապարակվեց տեսանյութ, որտեղ ասվում է, որ հունիսի 13-ին ավարտվում է «Մոխրոտի երազների» առաջին եթերաշրջանը։ Այսպիսով, հունիսի 13-ին կարող եք դիտել վերջին սերիան ու սպասել երկրորդ եթերաշրջանին։ Հարգելի հետևորդներ, արդյոք սպասում եք «Մոխրոտի երազների» վերջին սերիային ու նոր եթերաշրջանի մեկնարկին։ Գրեք մեկնաբանություն։Հունիսի 13-ին «Մոխրոտի երազները» հեռուստասերիալի այս եթերաշրջանի վերջին սերիան է հեռարձակվելու։ Իսկ ինչպիսին կլինի։ Չէ, հիմա ես մտնելուց պատրաստ եմ եւ ես գնում եմ օգտվել այս եղունքից։ Եվ ես կարող եմ դառնալ։ Ես քեզ եմ ասում։ Ի վերջո չի խանգարի։ Շա փորձեցի գրացի։ Ձեզ մարդիկ ջան։ Քեզնից ոչ ոք չի կարող բաժանել։ Ոչ ոք։ Վերջապես հանգացնելու դու հաճո ժամանակ նկարահանում ենք շատ էքստրեմալ պայմաններում անպայման այսօր հենց գնամ տուն ավարտվեցին իմ այսօրվա նկարահանումները ինչպես տեսնում եք իմ աչքերից ու ձայնից ես այսօր բավականին շատ լաց եմ եղել եւ չեմ կարող ասել թե ինչու եմ լաց եղել որովհետեւ դուք կիմանաք միայն եկող սպասվող սերիաները տեսնելուց նայելուց հետո, բայց կասեմ, որ մի տեսակ այնքան եմ լացել, որ դուրս եմ եկել էլի լաց գալիս։ Այսօրվա նկարահանումներն ավարտված են։ Որ հայոց թակավոր լինի, ոչ որ վրամ շապուհը ներս գա։ Անցի 5 գործ։ Մենք հիմա նկարում ենք ավտովթար ու շատ ծանր հետևանքներով։ Ու ճիշտ արդեն ծանր հետևանքները կրում է։ Տրաշած ինձ ա քոր գալի մեռնում եմ որը։ Գնա։ Բայց դեռ փոքրիկ եմ ասել։
Սենց ավելի ճիշտ է։ Բարի ստանամ լավ։ Մի քիչ պաուզա։ Չէ, չէ, լավ, որ երեք հին գնաց մենակ էլ մնաց։ Մի քիչ պաուզա։ Լավ, նայ գո հավի։ Պաուզայից հետո։ Կոկնի բայց կանի, քեզնից որ հաստատ շատ կոկնի։ Ինչի՞ ծամա, ի՞նչ ուրեմն քո ընկերոջը ստեղն է։ Դուր։ Ատե խոսում են, խանգարում են։ Գոհ։ Բացն է խոսում, խանգարում են։ Հարի, փակեք այդ դուռը։ Ես հիմա գտնվում եմ TV-ում նկարահանման ենք եւ եկել եմ ձեզ հիշեցնելու, որպեսզի դեկտեմբերի 29-ին բաց չթողնեք այս տարվա Մոխրոտի երազների վերջին սերիան։ Շատ հետաքրքիր սերիա է սպասվում, շատ գեղեցիկ սերիա, վստահեցնում եմ, բաց չթողնեք։ Բոլորիդ մաղթում եմ հաճելի եւ լավ օր։ Կներեք, էլի ես մի երկու բան ասեմ։ Ուրեմն ես ուզում եմ ներերեխություն խնդրեմ իմ աղջկա սխալ պահվածքի համար, այո, ես խոստովանում եմ, նա այսօր ադամյանների հասին ոչ վայել պահվածք ցուցաբերեց։ Մաման ջան, շփոթում ես, ադամյանների հացը քո խոտ աղջիկն է, այսինքն մեր տակ մաքրոտ։ Հայտարակ ես ինձ ասում ամբողջ աշխարհում։ Ես ուզում եմ իմ ռեմոնտիս հետ հենց հիմա վեր կենանք, մենք գնանք տուն, մենք մեծ մարդ ենք, ինչ գործ ունենք այս ժամին, հոգնում ենք, չէ։ Այդ տղա ո՞վ է։ Գնաց, ասեցի, չէ՞, նա հոգնում ա, նա մեծ ա։ Ինձ քեզնից ոչ ոք չի կարող բաժանել։ Ոչ ոք։ Վերջապես հավանեցելու այս նկարահանումը շատ էքստրեմալ պայմաններում անպայման այսօր հենց գնամ տուն, ավարտվեցին իմ այսօրվա նկարահանումները, ինչպես տեսնում եք իմ աչքերից ու ձայնից, ես այսօր բավականին շատ լաց եմ եղել եւ չեմ կարող ասել, թե ինչու եմ լաց եղել, որովհետեւ դուք կիմանաք միայն